աշխարհում տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց ավելանում են նաև նոր ծառայություններ, որոնք հետզհետե ավելի ու ավելի պահանջված են դառնում մարդկանց համար։ Այդ շարքում են նաև հեռահաղորդակցության ոլորտի մի շարք ծառայությունները, որոնք ապահովում են ինչպես հեռախոսային ու ինտերնետային, այնպես էլ ինտերակտիվ հեռուստատեսության ծառայություններ։ Երևանում ևս ծառայություններն այսօր ունեն մեծ պահանջարկ, ու առաջարկի պակաս էլ հաստատ չկա։ Ինչ խոսք, սա շատ լավ է, բայց վատ է, երբ տվյալ ծառայությունները մատուցող ընկերությունները իրենց օպտիկա-մանրաթելային մալուխներով խաթարում և աղավաղում են մայրաքաղաքի արտաքին տեսքը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ քաղաքապետի առաջին տեղակալ Կամո Արեանը մայրաքաղաքում հեռահաղորդակցության ծառայություններ մատուցող օպերատորների ներկայացուցիչների և ոլորտի պատասխանատուների հետ օրերս շրջայց կատարեց, որի շրջանակում ուսումնասիրվեցին Երևան քաղաքի արտաքին լուսավորության և էլեկտրատրանսպորտային հենասյուների վրա տվյալ ընկերությունների կողմից տեղակայված օպտիկա-մանրաթելային մալուխների համապատասխանությունը անվտանգության և տեխնիկական պայմանների պահանջներին։ Պատկերը մեղմ ասած ակնահաճո չէր, արձանագրվեցին հենասյուների վրա մալուխների տեղակայման բազմաթիվ թերություններ։ Կամո Արեյանի հանձնարարությամբ մալուխների մի մասը տեղում ապամոնտաժվեց։ Քանի որ մենք թույլ ենք տվել մեր սեփականությունը հանդիսացող հենասյուների վրա իրենք բավարարեն հանրային պահանջարկը, ինտերնետ կապի և այլ կապի, այս պարագայում նրանք պարտավոր են պահպանելու այն տեխնիկական պայմանները, որոնց համաձայն պետք է տեղակայվեին մալուխները։ Չեն պահպանվել տեխնիկական պայմանները, զլացել են, թուլացել են կամ չեն փորձել ծախսեր անել այս ուղղությամբ։ Եվ այսօր բոլոր ընկերություններին այսպես առարկայորեն ցույց ենք տվել, ինչ կանոններով տեղակայեն իրենց մալուխները, եթե ոչ, ապա բոլորը կապամոնտաժվեն։ Անշուշտ, որոշ օպերատորների ակնհայտ անբարեխղճության պատճառով բնակիչները չպետք է տուժեն։ Հենց այս գիտակցումով առաջնորդվելով էլ Երևանի քաղաքապետի առաջին տեղակալը առայժմ ձեռն պահմանած բարձի թողի վիճակում գտնվող բոլոր մալուխների անմիջապես ապամոնտաժման հանձնարարական տալուց, ու թերևս սա պետք է որ ավելի զգաստացնի թերացող բոլոր օպերատորներին օր առաջ շտկելու իրավիճակը։ Ամեն դեպքում նրանք խոստացան ու վստահեցրին, որ կարճ ժամանակում մայրաքաղաքի հենասյուների վրա տեղակայված իրենց մալուխները կբերեն պատշաճ տեսքի և կհամապատասխանեցնեն անվտանգության ու տեխնիկական պայմանների բոլոր պահանջներին։